Ողջ ու սիրելիներս, ես կրկին գարնանային ուտեստ եմ բերել, շատ համեղ, վիտամիններով հարուստ և անկրկնելի հատուկ համով թարխուն ենք տապակելու ձվով։ Սիրելիներս, մի քանի ջուր լավ լվանում ենք թարխունը, պոչերի կոշտ մասերից հեռացնում ենք, որպիսի տապակելուց փափուկ տերևները տապակենք, ճյուղերը տապակենք եւ լավ մանր կտրատում ենք։ Ես շատ ժամանակ չեմ էլ կտրատում։ Այս անգամ փորձեցի խոհանոցային մկրատով կտրատել, որովհետեւ ցաղձերքս զբաղված էր։ Կտրատելուց հետո առանց որևէ բանի լցնում ենք թավայի մեջ։ Ինքը թարխունը փեկափարի չփակ վիճակում գոլորշիկ առաջանա եւ ինչքան ջուր մեջը կլինի, այդքանն էլ հենց բավական է, որպեսզի թարխունը եփվի ու տապակենք։ Լավ տակու վրա ենք անում, որ հավասար եփվի։ Տեսեք, ինքը իրենից արդեն ջուրը դուրս է տվել, առանց ջուր լցնելու, դրա համար կարիքը չկա ջուր լցնելու։ Այստեղ սիրելիներս 12 կապ թարխուներ դե մաքրել եմ, լցրել եմ, հիմա եփելուց հետո յուղն եմ ավելացնում, նորից մի քիչ խառնում եմ, ավելացնում եմ աղը, մի հատ տակու վրա ենք անում և լցնում ենք հարած ձուն։ Այս 12 կապ կանաչու համար 4 ձուն բավական է, եթե դուք հանկարծ կփորձեք, կմտածեք քիչ է, ավելի շատ լցրեք կամ եթե շատ է քչացրեք ձուն։ Ձուն լցնելուց հետո մի թեթև շարժում ենք, որպիսի ձուն տարածվի, հետո կափարիչը փակում ենք, թողնում ենք ձուն եփվի, նոր բացում ենք ու խառնում։ Ինքը դեռ, թարխունը դեռ իրանից ջուր է դուրս տալիս եւ խառնելու ընթացքում չի թողնում, որ կանաչին կպնի իրար, առանձնանում են թարխունները, այդպես ավելի համեղ է ստացվում։ Ես իմ ալիքում էլի տեսանյութ ունեմ տապակած թարխունի, կտեղադրեմ նկարագրության բաժնում, որտեղ որ կգրեմ բաղադրությունը։ Մի 2 րոպե փակած մնա, բավական է։ Ահա սիրելիներս, տապակեցի եւ տեսքն է գեղեցիկ եւ շատ համեղ է, շատ օգտակար է, բույրը շատ անուշ է, օգտվեք եւ դուք էլ պատրաստեք։